Վերլուծելով Թուրքիայում ապրիլի 16-ի հանրաքվեի ընթացքն ու արդյունքները, Եվրոպայի խորհրդահանգի լայն եզրակացության, որ Թուրքիան պարակտված է, իսկ դեմոկրատական գործընթացը նահանջի ապրում։ Այդպիսով Եվրոպայի խորհուրդը ստիպված է նորից մոնիտորինգ սահմանել Թուրքիայի նկատմամբ։ Մոնիտորինգը վերականգնելու որոշումը խորհրդարանական վեհաժողովն ընդունել է 113 կողմ 45 դեմ քվեների հարաբերակցությամբ։ Քվեարկությունից առաջ ԵԽԽՎ-ում հրապարակվել է Թուրքիայում դեմոկրատական հաստատությունների գործունեությունը թեմայով զեկույցը պաշտոնական Անկարանի պատասխան սպառնում է վերանայել հարաբերությունները ԵԽԽՎ-ի հետ։ Իրաքի կառավարական զորքերը ապրիլի 25-ին Իսլամական պետությունը հավեկչական խմբավորման զինյալներից ազատագրել են Մոսուլի արևմտյան շրջանները։ Իրաքում այս հաղթանակը ամենախոշորն են համարում Մոսուլի համար վերջին ամիսներին մղվող պայքարում։ Իսկ Մոսուլի հարավում իսլամիստ հավեկիչների դիրքերի վրա գրոհ են սկսել կառավարության հետ համագործակցող աշխարհազորային խմբավորումները։ Դրան զուգահեռ սիրիական ժողովրդական ուժեր քուրդ-արաբական դաշինքը վերահսկողություն է սահմանել երկրի հյուսիսային տապկա քաղաքում։ Քրդական զինված խմբավորումները ջիհադիստներից ազատագրել են քաղաքի մոտ 40%-ը։ Տապկան գտնվում է ջիհադիստների վերջին ամենախոշոր հենակետը համարվող Ռաքա քաղաքից մոտ 55 կիլոմետր հեռավորության վրա։ Բարսելոնայում ոստիկանությունը ձերբակալել է 8 մարդու, ովքեր կասկածվում են իսլամիստների հետ կապեր ունենալու մեջ։ Ձերբակալությունը շուրջ կես տարի շարունակվող հետաքննության արդյունք է։ Բոլոր ձերբակալվածները ծագումով Մարոկոից են, 21-ից 39 տարեկան։ Հատուկ ծառայությունները նրանց հետևել են 8 ամիս շարունակ։ Բացի իսլամիստ հավեկիչների հետ առնչություններից, նրանց կասկածում են նաև Կատալոնիայում կազմակերպված հանցագործությանը մասնակցելու մեջ, ինչպես հաղորդում է իսպանական կողմը։ Գործողությունն իրականացվել է բելգիական ոստիկանության մասնակցությամբ, բայց թե ինչ առնչություններ ունեն ձերբակալվածները Բելգիայի հետ, չի հստակեցվում։ Միայն այս տարի Իսպանիայում 16 հակահավեկչական գործողություն է իրականացվել։ Իսլամիստ ծայրահեղականների հետ կապեր ունենալու համար ձերբակալվել է 22 մարդ։